Սիրելի հայրենակիցներ, մենք բոլորս Հայաստանում եւ վստահ եմ նաեւ հայությունը Հայաստանի սահմաններից դուրս ովքեր հետևում են մեր երկրում իրադարձություններին շոկի մեջ ենք, թե այսինչ է կատարվում մեր երկրում։ Իշխանությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ մեղադրում է Բագրատ Սրբազանին եւ նրա աջակիցներին ահաբեկչություն իրականացնելու փորձերի, հոկտեմբերի 27 իրականացնելու փորձերի մեջ։ Կարող եմ ասել, որ դա տերորիստական ակտի նախապատրաստում էր եւ որևիցե ձևով մենք չենք կարող տարբերություն դնել հոկտեմբերի 27-ի հետ։ Սա մի նոր հոկտեմբերի 27-ից փրկվելու մի դեպք էր։ Օկտատերերի մի խումբ արձանագրում էր, որ Հայաստանում հոկտեմբերի 27-է նոր կանխվել, մի ուրիշ խումբ էլ հարց էր բարձրացնում, թե արդյոք 1999 թվականին Հայաստանի իրավապահ մարմինը կարող էր կանխել հոկտեմբերի 27-ի ահաբեկչությունը։ Հիմք ընդունելով իրավապահների հայտնաբերած եւ գաղտնալսած որոշակի հայտարարություններ եւ որոշակի փաստեր, կեցավայրում հայտնաբերված ասենք զինամթերք, ինչ որ շարժման զանգվածային ակցիաներ սկսելու պլան եւ այլն։ Այդ ամեն ինչին դուք տեղյակ եք, բայց մենք անպայման դրանց կանդրադառնանք առանձին հատվածների։ Ազգային անվտանգության ծառայության դիմակավորված աշխատակիցները ձերբակալեցին Սրբազան շարժման առաջնորդին։ Ավելի ուշ նրան մեղադրանք ներկայացվեց 2 հոդվածներով ահաբեկչություն եւ իշխանության յուրացում։ Քննչական կոմիտեն տարածեց մի շարք ձայնագրություններ, դրանք վերագրելով Բագրատ Սրբազանին։ Այդ ձայնագրություններում խոսվում է հնարավոր սպանությունների, մեքենաներով ճանապարհներ փակելու, հոսանքն ու ինտերնետը անջատելու պլանների մասին։ Այս ձայնագրությունները վարչապետ Նիկոլ Փաշինյանն արդեն իսկ հատիկ առ հատիկ տարածել է Facebook-յան իր էջում։ Ընդ որում դրանց բովանդակությունը մեկնաբանելով Փաշինյանը հիշատակում է վեհափառի եւ կալանավորված գործարար Սամվել Կարապետյանի անունները։ Թե ինչպես էր Սրբազանը պատերի տակ գյուլում, գնդակահարում, անշուշտ կտրիճի օրհնությամբ եւ սամոների աջակցությամբ։ Փորձելով հասկանալ, հիմնավոր են արդյոք այն կասկածները, որ այդ ձայնագրությունները կոնտեքստից կտրված են եւ իրականում չեն պահոնակում այն հանցակազմը, որի մասին Նիկոլ Փաշինյանը եւ իշխող կուսակցության ներկայացուցիչները հայտարարում են։ Բնականաբար հակառակ կողմը Բագրատ Սրբազանի աջակիցները ինքը անձամբ հերքում են այդ ամենը, քաղաքական ուժերը անդիմադիր հայտարարում են, որ սա քաղաքական հետապնդում է, շինծ ու գործը։ Մենք առաջնորդվելով մեր սկզբունքով, որ մենք նայելով իհարկե բոլոր կողմերի փաստարկները, դրանք համադրելով իրականում առաջնորդվում ենք միայն իրողություններով, փաստերով, արդյունքով։ Պրագմատիզմի եւ պրոգրեսիվիզմի դիրքերից։ Սա է մեր մոտեցումը։ Ես միանգամից մի քանի բան ֆիքսեմ, որ անդրադառնալու եմ խնդրին իրավական առումով, քաղաքական առումով, միջազգային նաեւ իրավական առումով կապված, թե սա ուր կարող է Հայաստանը հասցնել մինչեւ Եվրադատարաններ, եւ նաեւ որոշակի ընդհանրացումներ կանենք վերջում, թե այս ամենը ի վերջո ինչի մասին է խոսում, մենք ուր ենք հասնելու այս ճանապարհով, եթե շարունակենք։ Միանգամից ֆիքսեմ, սիրելի բարեկամներ, որ ես Բագրատ Սրբազանի աջակիցը երբեք չեմ եղել, եւ ես գտնում եմ, որ ընդհանրապես քաղաքականությամբ պետք է զբաղվեն պրոֆեսիոնալ քաղաքական գործիչները։ Իհարկե, Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացի սահմանադրությունը շատ քիչ պահանջներ է դնում քաղաքականությամբ զբաղվելու, ինչը կարծում եմ սխալ է։ Իրավունք ունի կարծիք արտահայտելու, իրավունք ունի քաղաքականությամբ զբաղվելու, բայց այնուամենայնիվ ես գտնում եմ, որ քաղաքականությունը պետք է զերծ լինի ապաքաղաքական երևույթներից, կրոնավորումից, միֆականացումից, էմոցիաներից։ Այդ բոլորը քաղաքական գործընթացները վերածում են ֆարսի, կրկեսի, չգիտեմ, էմոցիոն սերիալների, շոուների, որոնք խանգարում են մեր երկիրը բանական ուղով տանելու ուղղության։ Ինչևէ, այսինքն, բայց միաժամանակ ես հաշիվ եմ տալիս ինձ, որ Բագրատ Սրբազանը լավ ուրիշ չէ, որ սկսել է զբաղվել քաղաքականությամբ, այսինքն ընդդիմադիր դաշտը այնքան է ապականված, հեղինակազրկված։ Իշխանությունները իրենց քաղաքականությամբ այնպես են ամբողջ քաղաքական դաշտը ապականել, որ ստիպված հոգեվորականներն են սկսել զբաղվել ազգային եւ քաղաքական հարցերով։ Սա խոսում է հենց համակարգի հիվանդ լինելու եւ արատավոր լինելու մասին, բայց այդ մասին մենք խոսենք ավելի ուշ։ Ֆիքսեցինք, ես չեմ աջակցում պաշտպանում որևէ մեկին։ Ես այս հարցում չունեմ քաղաքական միակողմանի դիրքորոշում։ Ես չեմ աջակցում ինչպես Նիկոլ Փաշինյանին, այնպես էլ անձամբ Բագրատ Սրբազանին։ Սա ֆիքսեցինք։ Երկրորդ, ես չեմ փորձում արդարացնել բռնությունը, ահաբեկչությունը, սահմանադրական կարգի տապալման կոչերը։ Ես համարում եմ դա ապօրինի, համաձայն եմ դրա հետ, եւ եթե կա հանցակազմ ռեալ, ապացույց, ապա դա պետք է պատժվի։ Սա էլ ֆիքսեցինք։ Բայց հիմա պարզենք, թե որքանով է իրավաչափ գործադիր իշխանությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, երբ
Դեռևս մեղքը չապացուցված մարդկանց որակում է ահաբեկիչ եւ հոկտեմբերի 27-ի կազմակերպիչներ պոտենցիալ։ Սա շատ կարեւոր է, որովհետեւ սա ծանրագույն մեղադրանքներ են։ Ահաբեկչություն գիտեք կա նաև հոգեբանական ահաբեկչություն։ Բագրատ Սրբազանը այդքան ահաբեկչություն չի արել, որքան այսօր իշխանությունները հոգեբանական տերորի են ենթարկում ամբողջ բնակչությանը ամենօրյա ռեժիմով փորձելով ապացուցել, որ հոգեբորականները ահաբեկիչներ են, վեղարների հետևում սրբության հետևում թաքնվածները պիղծ մարդիկ են, հակապետական տարրեր են։ Ինչը բնականաբար պետք է ապացուցվի։ Բայց ով կարող է դա ապացուցել, դա կարող է ապացուցել միայն դատարանը, սիրելի բարեկամներ։ Մենք ըստ սահմանադրության իրավական պետություն ենք, այսինքն իրավական հարցերը, հանցագործությունների հարցերը պարզում է միայն դատարանը։ Ոչ Նիկոլ Փաշինյանը դա իրավասություն ունի պարզելու։ Ոչ ԿՊ-ն իր հանճարեղ պատգամավորներով։ Ոչ Բագրատ Սրբազանը, ոչ էլ որևէ մեկը, միայն դատարանը։ Եվ այդ առումով սահմանադրությունը տալիս է նորմեր, որ եթե մենք խախտում ենք այդ նորմերը, եւ հատկապես եթե դա խախտում է պետության ղեկավարությունը, ապա մենք այստեղ գործ ունենք ապօրինությունների հետ պոտենցիալ։ Այսինքն քաղաքական հետապնդումներ անելու մեղադրանքը դառնում է հիմնավոր։ Հիմա մենք փորձենք նախ ընդգծել իրավական նորմերը, որոնցով Հայաստանը որպես իրավական պետություն պետք է առաջնորդվեր իշխանությունները Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Հիմա առանձնացնենք։ Գոյություն ունի անմեղության կանխավարկած։ Դա սահմանադրական նորմ է, որը հոդված 66-ն է սահմանադրության մեջ։ Ինչ է ասում։ Հանցագործության համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղքը ապացուցված չէ օրենքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Սա սահմանադրական նորմ է։ Հետևաբար, քանի դեռ մարդու մեղքը ապացուցված չէ, անգամ եթե կան ակնհայտ փաստեր, որովհետև այդ փաստերը կարող են կեղծվել։ Ի վերջո, եթե դու ասում ես մարդը ահաբեկիչը դա արդեն ահաբեկչություն իրականացրած մարդն է։ Մենք տեսնում ենք ահաբեկչություն չէ։ Դա կարող է դատարանը որոշել, հղումներ անելով, որովհետև մենք բոլոր հոդվածներին իհարկե ծանոթ չենք, բայց սովորաբար հանցագործությունը արարքով է որոշվում, հանցավոր արարքով։ Եթե արարքը ահաբեկչություն է, նա ահաբեկիչ է արարք իրականացնողը, բայց ահաբեկչության կոչ անելը կարող է ահաբեկչություն չէ։ Եվ ահաբեկչության կոչ անելը չի նշանակում, օրինակ, ենթադրենք Բագրատ Սրբազանը կոչ է արել մի քանի հոգու գյուլել պատերի տակ, մենք կպարզենք արդյոք դա այդպես է ձայնագրություններից։ Ես ցույց կտամ, որ այդպես չէ։ Ամենայն դեպս հիմքեր ունենք ենթադրելու, որ այդպես չէ։ Որևէ ձայնագրության մեջ խոսք չկա սպանելու պետության գործադիր մարմնի ղեկավարին, վարչապետին, ազգային ժողովի նախագահին։ Նման փաստեր չկան, հետևաբար ինչու եք դուք ասում հոկտեմբերի 27-ի փորձ։ Սա նույնպես ավելի շատ դուք եք բնակչությանը հոգեբանական տերորի ենթարկում ոչ համաչափ մեղադրանքներ հնչեցնելով մարդկանց եւ ձեր վրա վերցնելով դատարանի լիազորություններ, քան իրոք տեղի է ունեցել նման բան։ Սա ակներև է եւ մենք արձանագրում ենք, որ տեղի է ունեցել սահմանադրական այդ հոդվածի խախտում, իսկ ինչու է դա խախտում։ Որովհետեւ նույն սահմանադրությունը սահմանում է հոդված 4-ով, տեսեք, հոդված 4, այսինքն դա առաջնային հոդվածների մեջն է իր կարևորությամբ, իշխանությունների բաժանման եւ հավասարակշռման սկզբունքը։ Ինչ է սահմանվում։ Պետական իշխանությունը իրականացվում է սահմանադրությանը եւ օրենքներին համապատասխան, այսինքն պետական իշխանության մարմինները վարչապետից սկսած եւ վերջացրած պետք է առաջնորդվեն բացառապես սահմանադրությամբ եւ օրենքներով, այլ ոչ թե իրենց նախասիրություններով, իրենց համոզմունքներով։ Եվ բութ է դրվում օրենսդիր, գործադիր եւ դատական իշխանությունների բաժանման եւ հավասարակշռման հիման վրա։ Բաժանում եւ հավասարակշռում ասվածը նշանակում է, որ մեկը մյուսի գործերին չպետք է միջամտի եւ չգերազանցի իր լիազորությունները, հավասարակշռված լինի։ Մենք այստեղ տեսնում ենք, որ դեռևս դա տեղի չունեցած գործադիր իշխանությունը եւ ամբողջ թվի իշխանական օրենսդիրում նույնպես փորձում են դատարանի վրա ճնշումներ գործադրել, արդեն մեղավոր ճանաչել, արդեն մեղավոր են հռչակել մարդկանց, դեռևս իրենց մեղքը ապացուցված չէ, կրկնում եմ, անգամ եթե կան ակնհայտ փաստեր։ Դատարանն է միայն որոշում մեղքը։ Դա համարվում է ճնշում դատական իշխանության վրա եւ սահմանադրությունը նաեւ սահմանում է մյուս նորմա 162-րդ հոդված արդարադատության իրականացում։ Որևէ մեկը բացի դատական իշխանությունից Հայաստանում արդարադատություն իրականացնելու լիազորություն չունի։ Նման փորձերը համարվում են հենց արդեն իսկ սահմանադրական կարգի տապալում։ Եթե Բագրատ Սրբազանը ինչ որ բռնության ձևերով է սահմանադրական կարգ տապալում, սահմանադրական կարգի կրողները, պետական իշխանությունները, եթե միջամտում են մեկը մյուսի գործերին եւ գերազանցում են իրենց լիազորությունները, դա նույնպես սահմանադրական կարգի տապալում է, սիրելի բարեկամներ։ Սա ֆիքսենք։
Եվ կարդանք հոդվածը։ Հայաստանի Հանրապետությունում արդարադատությունն իրականացնում են միայն դատարանները։ Սահմանադրությանը եւ օրենքներին համապատասխան։ Այսինքն եթե դատարանը վճիռ է կայացնում, ինքը պետք է հղում անի թե սահմանադրության նորմերին, թե օրենքներին։ Ինքը իրենով չի կարող որևէ վճիռ կայացնել։ Առաջնորդվում է միայն սահմանադրությամբ եւ օրենքներով։ Եվ երկրորդ կետը. արդարադատության իրականացմանը որևէ միջամտություն արգելվում է։ Սա իմպերատիվ նորմ է, այսինքն որևէ մեկը, եթե փորձում է միջամտել արդարադատությանը որևէ ձևով, իսկ գործադիր իշխանությունը որպես իշխանության, այսպես ասած, ավելի մեծ ռեսուրսներ ունեցող բան, մարմին, իր իսկ հայտարարություններով գործադիրը արդեն մեղավորներ ճանաչելով, հռչակելով եւ սկսելով քարոզչական արշավ ամբողջ երկրում միջամտում է դատարանի եւ ճնշում է գործադրում։ Հիմա պատկերացրեք դատարանը մեկ էլ վերկենա եւ ասի ոչ Նիկոլ Փաշինյանը սխալվել է, հոկտեմբերի 27 չկար, ոչ էլ ահաբեկչություն կար։ Ուղղակի մարդը գտնվել է այդ պահին ապացուցվում է օրինակ հոգեմետ դեղերի ազդեցության տակ կամ պարզվում է դատաբժշկական փորձաքննության, որ այս մարդը անմեղ սունակ է եւ ուղղակի զառանցել է։ Հիմա պատկերացրեք Նիկոլ Փաշինյանի եւ ԿՊԱ-ականների դեմքի արտահայտությունը վիճակը։ Իսկապես ապացուցվում է, որ սա Բագրատ Սրբազանի խոսքերն են ենթադրենք, բայց այդ մարդը անմեղ սունակ է։ Հետևաբար, դուք պատկերացնում եք ինչ վիճակի մեջ եք հայտնվելու, եթե պարզվի դա ահաբեկչություն չէր, դա չգիտեն, դա ուղղակի հիվանդ երևակայություն էր։ Կարող է չէ նման բան լինել։ Իհարկե կարող է, ոչ ոք չի կարող բացառել։ Կարող է ապացուցվել այլ բան։ Կարող է ապացուցվել, որ այո, Բագրատ Սրբազանը բռնության կոչեր է արել, բայց դա ոչ թե ահաբեկչություն է, ոչ թե հոկտեմբերի 27-ի նման իրականություն է, այլ ուղղակի խուլիգանություն։ Հետևաբար դուք ինչու եք շտապում եւ նման ահաբեկչություն իսկապես հոգեբանական, իդեպ ասեմ հոգեբանական ներազդում է նույնպես քրեական հանցագործություն է, սիրելի բարեկամներ։ Այս ժողովրդի վրա, տեսեք, ես չեմ հերքում, որ Բագրատ Սրբազանը նման բան է ասել։ Մենք հիմա Բագրատ Սրբազանի առանձին կտորներն էլ կվերլուծենք։ Ես ասում եմ, որ անգամ եթե այդպես է, գործադիրը եւ օրենսդիրը իրավունք չունեն արդարադատության ֆունկցիոնալ վերցնել։ Դա իշխանության չարաշահում է։ Դա սահմանադրական յուրացում է եւ հենց սահմանադրական կարգի տապալում, սիրելի բարեկամներ։ Ուրեմն ֆիքսենք, եթե մենք ուզում ենք իրավական պետությունում ապրել, եթե մենք խոսում ենք օրինականությունից, մենք պետք է խոսենք դրանից։ Եթե ոչ, եթե մենք խոսում ենք սամասուդից, ինքնադատաստանից եւ իսկապես քաղաքական տերորից, ապա մենք գործ ունենք այն իրողությունների հետ, որ կա այսօր Հայաստանում։ Հետևաբար, սա շատ կարևոր է հասկանալ, սիրելի բարեկամներ։ ԿՊ-ն կարող է չհասկանալ, իշխանավորները չհասկանան, բայց հասարակությունը դա պետք է գիտակցի։ Մեր առաքելությունն է, մասնագետների, քաղաքագետների, ես իրավաբան չեմ մասնագիտության, բայց քաղաքագիտությունը սերտորեն առնչվում է թե իրավաբանությանը, թե տնտեսագիտությունը։ Եթե քաղաքագետը չի տիրապետում այդ ոլորտներին, թեկուզ բազային իմաստով, նա չի կարող կոչվել քաղաքագետ։ Մենք գործ ունենք ուրեմն ավազակախմբերի հետ։ Կապ չունի ով է։ Եթե մենք մերժում ենք իրավակարգը, իրավական պետությունը, մենք գործ ունենք ավազակախմբերի հետ։ Հիմա մեր համար արդեն կարևոր չէ, որ ավազակախումբն է։ Հասկանալի է։ Ուրեմն առաջնորդվում ենք իրավական պետության կանխադրույթով։ Ես չեմ ուզի, որ ապրեմ ավազակախմբերի երկրում, ես կուզեմ ապրել իրավական երկրում։ Հետևաբար իրավական պետությունը, եթե մարդիկ կանխել են ահաբեկչություն, եթե հանցագործություններ են կանխել, ուրեմն նրանք առավել եւս պետք է առաջնորդվեն օրենքով եւ սահմանադրությամբ։ Ֆիքսեցինք, որ այստեղ ունենք խնդիր։ Անցնենք առաջ։ Իսկ դատարանները ինչպես են իրականացնում արդարադատությունը։ Միայն սահմանադրությամբ սահմանված ինստիտուտներով։ Օրինակ, արտակարգ դատարանների ստեղծումը մեր սահմանադրությունը արգելում է։ Հիմա անմեղության կանխավարկածը սահմանվում է նաև քրեական դատավարության մասին օրենքով։ Իսկ ինչ է դա իրենից երկրացնում։ Տեսեք, մենք առաջին մասը նշեցինք, որը նաև սահմանադրության մեջ է նշված, երկրորդ եւ երրորդ կետ կա քրեական դատավարության մասին օրենքում։ Կասկածյալը կամ մեղադրյալը պարտավոր չէ ապացուցել իր անմեղությունը։ Այսինքն Բագրատ Սրբազանը կամ որևէ մեկը, ով մեղադրվել է իշխանությունների կողմից հոկտեմբերի 27-ի ահաբեկչություն իրականացնելու մեջ, ինքը պարտավոր չէ դա ապացուցել։ Նրանց անմեղության ապացուցման պարտականությունը չի կարող դրվել պաշտպանական կողմի վրա, այսինքն Բագրատ Սրբազանը կամ որևէ մեկը նրանցից պարտավոր չէ ապացուցել, որ ինքը այդպեսին չէ։ Դա պետք է ապացուցի մեղադրող կողմը։ Հանցանք գործելու մեջ անձի մեղավորության մասին հետևությունը չի կարող հիմնվել ենթադրությունների վրա։ Տեսեք, սա շատ կարևոր է։ Իշխանավորները այսօր հիմնվել են ենթադրությունների վրա։ Այն պետք է հաստատվի գործին վերաբերող փոխկապակցված հավաստի ապացույցների բավարար ամբողջությամբ։ Իսկ մենք տեսնում ենք, որ դրանք բավարար ամբողջություն չեն։ Ինչու՞։ H4 ֆորմատի թուղթ է, ինչ որ պլանի մասին, որտեղ հոկտեմբերի 27-ի եւ ահաբեկչության մասին որևէ խոսք չկա։ Կան իհարկե ինչ որ
գուցե բարոյական առումով ավելի շատ բարոյական քաղաքական նորմալ այնտեղ բարոյական առումով գուցե ինչ որ վիճելի բաներ են, որի դեպ քպականներ ավելի շատ են օգտագործում, խոսքը ֆեյքերի ֆաբրիկայի մասին է, խոսքը կազմակերպված քարոզչության շշուկներ տարածելու մասին է, եւ ես հիմա մի քիչ հետո կհիմնավորեմ, որ նրանց կողմից իրականացվողը շատ ավելի վատն է, քան այդ պլանում գրածը, նրանք իրականացնում են հոգեբանական տերոր այսօր, եւ ես կբերեմ օրինակները, թե ովքեր են դրանով զբաղված։ Հիմա բարձեցինք, որ պետք է ենթադրությունների վրա հիմնված չլինի, այսինքն եթե դու տեսել ես A4 ֆորմատի թուղթ, դու ենթադրում ես, որ դրանով է մարդը առաջնորդվել, բայց ցանկացած մեկի տանը կարող է լինել ցանկացած պլան։ Օրինակ, չգիտեմ, Բաքվուն ազատագրելու պլան։ Կարող է Հիտլերի բարբարոսայի պլան, ես այդ մասին գրել լինի։ Դա կարող է լինել հիվանդ երևակայություն, դա կարող է լինել ուղղակի նետված ինչ-որ մի բան։ Դա ենթադրություն է, դա ապացուցելու համար պետք է փաստերի ամբողջություն լինի։ Ես նույնիսկ չեմ խոսում այն խայտարակության մասին, երբ այդ պլանի վրա ամսաթիվ էր գրված, թե երբ է նախատեսվում զանգվածային այդ միջոցառումները սկսել, եւ դրա նախորդ օրը պրոիշխանական CVK-ում կայքում հրապարակվել էր նույն թուղթը առանց ամսաթվի, ամսաթիվը դիտավորյալ փակել էին, բայց այ քրեականի աշխատակիցները մոռացել էին փակել եւ երևաց, որ այդ պլանը անցած տարվա է, հետեւաբար ինչպես նրանք կարող էին 2025 թվականին կանխել 2024 թվականին նախատեսված ահաբեկչություն։ Այստեղից արդեն բոլոր կասկածները ի հայտ եկան, սկսեցին ծաղրել շատ օգտատերեր արդեն ինտերնետում, որ սա կազմակերպված իհարկե ֆարս է։ Բայց միայն դրա հիման վրա մենք եզրակացություններ չանենք, ուղղակի ես ցույց եմ տալիս են հիմքերը, որոնք կան կասկածի տակ դնելու իշխանության եւ իրավապահ մարմինների պնդումները։ Նույնը ձայնագրությունը։ Փաստերի ամբողջություն կարող է լինել այն, եթե ձայնագրությունը լինի ամբողջական։ Եթե հրապարակվի ամբողջ ձայնագրությունը, թե ինչ կոնտեքստում է դա արվել։ Մենք ունենք ցայտուն օրինակ, թե ինչպես է ենթադրությունների հիման վրա, այլ ոչ թե փաստերի ապացույցների ամբողջական, ձերբակալվել գործարար Սամվել Կարապետյանը։ Մարդը հայտարարել է, որ մենք կանենք մեր ձևերով, եթե քաղաքական գործիչները, այսինքն եկեղեցուն աջակցելը, չգիտեմ, ազգային հարցերի հետ կապված տարբեր խնդիրներ, իշխանությանն է քննադատել եւ ասել, որ եթե քաղաքական գործիչները չանեն իրենց ձևերով, մենք կանենք մեր ձևերով։ Եթե մի փոքրիկ խմբակ մոռանալով հայոց պատմությունը, հայ եկեղեցու հազարավոր տարիների պատմությունը հարձակվել է հայ եկեղեցու վրա, հայ ժողովրդի վրա, քանի որ ես միշտ եղել եմ հայոց եկեղեցու կողքին ու հայ ժողովրդի կողքին, ունենալու եմ անմիջական մասնակցություն, եթե չհաջողվի քաղաքական գործիչներին, ուրեմն մենք էլ մեր ձևով ենք մասնակցելու այդ ամեն ինչին։ Հիմա իշխանությունը ենթադրել է, իրավապահ համակարգը ենթադրել է, որ Սամվել Կարապետյանը ինչ որ սպառնալիք է կիրառել իր ձևերով։ Հիմա ըստեղ հարց է առաջանում, իր ձևերը որոնք են, որ դուք ենթադրել եք, որ այդտեղ կա քրեական ինչ որ հանցավորության միտում։ Եթե մարդը մինչև այդ աչքի ընկած լիներ հանցագործություններով, ահաբեկչության գործողություններով, սպանություններով, բռնություններով, մի խոսքով, եթե աչքի ընկած լիներ, դատապարտված լիներ, ինչպես ասում են, ռեցիդիվիստ լիներ, կարող ենք ենթադրել, որ Սամվել Կարապետյանը, երբ որ ասում է իր ձևերով, ուրեմն դա նկատի ունի։ Բայց Սամվել Կարապետյանը հայտնի է որպես գործարար, ով ֆինանսավորել է հիմնականում տարբեր միջոցառումներ, Հայաստանում կատարել է ներդրումներ, Հայաստանում նաև բարեգործական ինչ-որ ակցիաներ, համերգներ է ֆինանսավորել մշակութային գործիչներին, եթե կարելի այդպես ասել նրանց, չգիտեմ, ամեն մարդ իր ճաշակով։ Այսինքն նա աչքի է ընկել հիմնականում որպես գործարար։ Գործարար մարդկանց ձևերը հիմնականում բանակցություններն են, համոզելն է, առևտուրն է։ Այսինքն մենք տեսնում ենք, որ Սամվել Կարապետյանը, երբ որ ասում է մեր ձևերով, այդտեղ կա արդյոք նրա նախկին գործունեության մեջ իր ձևերի մեջ որևէ քրեական եւ հանցագործություն պարունակող բան։ Այսինքն դուք էլ չեք կարող հիմա բերել ասել Սամվել Կարապետյանը։ Հիմա եթե դուք ասում եք նա թալանչի օլիգարխ է, ոնց կարա Ռուսաստանում հարստան առանց գողանալու, դա ենթադրություն է։ Անկամ եթե հիմնավոր ենթադրություն է, բոլորս գիտենք այդպես է, դա պետք է ապացուցել, որովհետեւ սա իրավական պետություն է։ Եվ եթե մենք առաջնորդվում ենք ենթադրություններով, կարելի է ինչ որ մարդ կարող է ենթադրել օրինակ, որ Նիկոլ Փաշինյանը կաշառք է վերցրել, այդպիսի խոսակցություններ կան, չէ՞։ Իլհամ Ալիևից, որպեսզի ծախի Ղարաբաղը։ Հիմա այդ ենթադրություններով ուր կարելի է հասնել։ Ենթադրություններով մենք նույնիսկ վայրի բնության մեջ չենք հայտնվում, մենք կհայտնվենք, չգիտեմ ուր, մենք կոչնչանանք, ինքնակոչնչացվենք։ Դրա համար է օրենքը եւ իրավակարգը։ Պետական իշխանությունների կողմից համանդրական կարգի տապալումը վերաբերում է ամբողջ ժողովրդին։ Եթե
Պոտենցիալ հանցագործները կարող էին մի քանի մարդ սպանել իրենց պետական իշխանությունների գործողությունների հետևանքով, ինչպես տեսանք նաև Արցախում, զոհվում են հազարավորները։ Հետևաբար հանցագործությունները ունեն նաև մասշտաբ, ունեն նաև չափելիություն, ունեն նաև համաչափության կիրառություն։ Չպետք է իշխանությունը հենց ինքը առաջինը, չպետք է զանց առնի իր լիազորությունները։ Ես կուզեի նաև անդրադառնալ մեկ այլ կետի, որը վերաբերում է ըստ էության մյուս կողմին, հոդված 77 Սահմանադրություն։ Հիմնական իրավունքների եւ ազատությունների չարաշահման արգելքը։ Արգելվում է հիմնական իրավունքների եւ ազատությունների օգտագործումը սահմանադրական կարգը բռնի տապալելու, ազգային ռասայական կրոնական ատելություն բորբոքելու, բռնություն կամ պատերազմ քարոզելու նպատակով։ Տեսեք, սա արգելվում է, սահմանադրությամբ արգելվում է։ Եվ այո, եթե նման բան կա, եթե դա ապացուցվում է, այլ ոչ թե տեսական զրույց է, հասկանում եք, դա արգելվում է, դա դատապարտելի է։ Հիմա մենք պետք է հասկանանք, կոչերը գործողություններից նախ պետք է տարբերել։ Սիրելի բարեկամներ, դեռևս ահաբեկչություն տեղի չի ունեցել եւ ընդհանրապես անադեկվատ է համեմատել հոկտեմբերի 27-ը սրա հետ։ Սա ընդհանրապես մտադրությունների ինչ-որ խոսակցությունների մասին է։ Եվ եթե Բագրատ Սրբազանի հայտարարություններում կա նման բան, ապա իսկապես դա դատապարտելի է, եւ եթե ապացուցվի, նա պետք է դատապարտվի։ Միանշանակ։ Ես այստեղ չեմ վիճում, բայց ամբողջ հարցն այն է, թե արդյոք դա այդպես է։ Տեսեք, նաեւ ինչու է ասում, որ ենթադրությունների հիման վրա օրենքը հստակ սահմանում է, որ ենթադրությունների հիման վրա չի կարելի մարդուն մեղքը ապացուցել։ Երբ որ կոնտեքստից կտրված է խոսքը մարդու, ամեն ինչ հնարավոր է։ Ես դες կարող եմ բերել հետևյալ օրինակը, հիմա լսենք, որ կոնտեքստից կտրած է Բագրատ Սրբազանի հետևյալ խոսքը, որ պատերի տակ գյուլում են, ընտանիքներին փոխհատուցում են տալիս, բայց այստեղ կա մի նախադասություն, որը մատնում է, որ նա ոչ թե խոսում է իրենց մասին, որ իրենք ինչ-որ մի բան այդպես կանեն, այլ իշխանությունների մասին, որովհետև ասում է բանտերն են լցնում։ Ասացիք ձայնագրությունների հիման վրա, մենք ունենք մի քանի ձայնագրություններ, որոնք իրոք շոկ են առաջացնում։ Ես առաջարկում եմ ծանոթանանք եւ վերլուծենք։ Խնդրեմ ռեժիսորներին ձայնագրությունը։ Դրել են բանի վրա, ամոզեն, խարոզեն։ Երկու պատիկա գյուլում ես, մի 15 հոգի դնում ես բանտը, գնդակարում ես ինչու։ Գնդակարում ես ընտանիքին կոմպենսացիա ստալի կյանքյան, իրանք էլ ուրախ կրնեն։ Դժվար ընդդիմությունը հանրահավաքների ժամանակ բռնի ինչ-որ մեկին եւ բանտ նստեցնի։ Հասկանալի է, չէ՞։ Այսինքն այստեղ խոսքը ակնհայտ է, որ կոնտեքստից կտրված է։ Այստեղ ես ենթադրում եմ, ես չեմ պնդում, կարող եմ ենթադրել հենց բանտեր լցնելու արտահայտությունից, սիրելի բարեկամներ, որ ենթադրաբար խոսքը իշխանությունների հնարավոր գործողությունների մասին է։ Սա շատ կարևոր է, որովհետև բանտ կարող է նստեցնել միայն իշխանությունը։ Հետևաբար գյուլելը նույնպես վերաբերվում է այդ կոնտեքստում իշխանությանը։ Ես ենթադրում եմ, որ Բագրատ Սրբազանը իր համախոհների հետ քննարկել է, որ հավանաբար զանգվածային այդ ակցիաների ժամանակ կարող են լինել սադրանքներ, եւ այդտեղ նաեւ վերաբերվում է խոսքը խանութներ այրելուն, ջարդուփշուր անելուն, ավտոբուսների վրա եսի մինչեր շպրտելուն, որ դա տեսականորեն հնարավոր սցենար է։ Եվ այստեղ շատ կարևոր է նրա մեկ այլ հայտարարությունը, որը վերաբերում է, ես այդ կտորները առանձին կդնեմ, որը վերաբերում է մենք պետք է ամեն ինչ անենք, նա այսպես է ասում, որպեսզի իշխանությունը չդիմի բիրտ ուժի, բռնի ուժի։ Եթե դիմեց, պատասխանը կստանա։ Այստեղ արդեն կա ինչ-որ մի բան, այսինքն նույն ձև պատասխան կստանա, այստեղ կա իրավունքի հետ կապված որևէ բան, բայց ակնհայտ է, որ խոսքը իշխանությունների հնարավոր գործողություններին հակազդելու մասին է, այսինքն իշխանությունների հնարավոր ապօրինություններին հակազդելու մասին է խոսքը։ Եվ եթե բանտեր նստեցնելու մասին է խոսքը, բնականաբար գյուլելը նաև նկատի ունեն այդ կոնտեքստում մենք կարող ենք հասկանալ։ Հետևաբար, ինչու եմ ես շեշտում, որ կոնտեքստը կարևոր է, սիրելի բարեկամներ, որպեսզի մենք հասկանանք ինչի մասին է խոսքը։ Մենք պետք է ամբողջ ձայնագրությունը իմանանք։ Ես կարող եմ ենթադրել, որ Բագրատ Սրբազանը նկատի ունի, որ իշխանությունը ինքը, տեսնելով, որ անելանելի վիճակ է, ժողովրդի ակցիաները շարունակվում են, ճնշումը մեծ է, կարող են ինչ-որ մարդիկ սադրանքով գնդակահարվել, ոնց որ եղավ մարտի 1-ին, չէ՞ որ մենք ունենք մարտի 1-ի նախադեպ։ Օրինակ,
Որքանով է իրավաչափ հանրահավաքի կազմակերպիչներին մեղադրել մարտի 1-ի այն ժամանակ հենց Նիկոլ Փաշինյանին մեղադրել նայր չէ կազմակերպիչը եւ նա բռնության կոչեր էր նաեւ անում ամբիոնից այն ժամանակ որ զինվեք մահակներով ստեղծեք բարիկադներ սա միանշանակ դիմադրության կոչ է եւ սա կարող ենք մենք հասկանալ նույն դրամաբանության մեջ ինչ ասում է Բագրատ Սրբազանը եւ բայց մենք որքանով կարող ենք Նիկոլ Փաշինյանին մեղադրել որ նա կազմակերպել է պրոսպեկտի Մաշտոցի պողոտայի վրա խանութների թալանը մեքենաների այրելը Իհարկե չեն կարող, որովհետև բուն հանրահավաքը տեղի է ունեցել քաղաքապետարանի կողքը։ Այդ կադրերը դուք վստահաբար հիշում եք։ Հետևաբար Բագրատ Սրբազանը հավանաբար որպես հանրահավաքների կազմակերպիչ կարող է նման սցենար քննարկել, որ կարող են նման բաներ լինել։ Խանութներ ջարդվել էսկոմենկում։ Հիմա եթե մենք այդ կոնտեքստից կտրում ենք, մեզ թվում է, որ նա է դա կազմակերպման կոչ անում։ Բայց նա կարող է ասել քաոսի ժամանակ նման բան կարող է լինել, հետևաբար մենք ինչ պետք է ձեռնարկենք։ Կարող է լինել։ Կարող է լինել։ Ինչու եմ ես ինչի հիման վրա եմ դա ասում, որովհետև նա ասում է մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի իշխանությունը բռնության չդիմի։ Որովհետև նրա մեկ այլ խոսքում ասում է, որ գործընթացը պետք է ավարտվի իմպիչմենտով։ Այսինքն նա հաղումներ է անում հենց սահմանադրական նորմերին, որ բռնություն չլինի եւ ամեն ինչ արվի իմպիչմենտով, ոչ թե սպանություններով։ Նա սպանությունների մասին խոսում է իշխանության գործողությունների կոնտեքստում։ Հիմա որպեսզի դա մենք համոզվենք, պետք է լինի ամբողջ ձայնագրությունը։ Իսկ այդ ամբողջ ձայնագրությունը մեզ չեն տալիս։ Հիմա ես նույն ձև կարող եմ ձեզ օրինակ մեջ բերել Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները, որտեղ առերևույթ կան բռնության կոչեր։ Հիմա լսենք նա ինչ է ասում։ Ես դες այդ պատերով կտամ եւ այդտեղի ձեր քաղաքական դիակի մնացորդները դուրս կհանեն, իրեքիդ էլ վերաբերվում է հերիքան ներվերներիս հետ խաղակ։ Ես դες ոտի տակ կտամ։ Լսեցինք թե ինչ է ասում, նա ասում է, որ եթե մենք կոնտեքստից կտրենք թե ինչ է ասում Նիկոլ Փաշինյանը, կստացվի, որ նա ֆիզիկական բռնության եւ մարդկանց սպանելու կոչ է անում։ Ինքը հենց սպառնում է, դիակների մասին է խոսում։ Դիակների մնացորդների մասին է խոսում։ Բայց եթե մենք ամբողջ կոնտեքստ ենք հասկանում թե ինչ է ասում, նա ինչ նկատի ունի։ Արա, եթե բան չկա բանավիճելու, վերընկեք տեղները, ձեններդ կտրեք։ Եթե բանավիճում եք, եկեք խոսանք։ Ես ասում եմ, ես դες այդ չեմ բանավիճի, ես դες այդ պատերով կտամ եւ այդտեղի ձեր քաղաքական դիակի մնացորդները դուրս կհանեն, իրեքիդ էլ վերաբերվում է հերիքան ներվերներիս հետ խաղակ։ Ես դες ոտի տակ կտամ, ոչ թե ձեզ հետ կբանավիճեմ։ Նա այստեղ ինչ նկատի ունի, նա ասում է եկեք բանավիճենք։ Հիմա եթե ես այդ պահը հանեմ եւ ձեզ ցույց տամ միայն այն պահը, երբ որ նա ֆիզիկական բռնության կոչ է անում, դուք խառնեք հասկացությունները։ Տեսեք, նա ասում է եկեք բանավիճենք եւ ես այդ բանավիճի մեջ ձեզ կտամ պատերով։ Այսինքն նա նկատի ունի, որ խոսքով ես ձեզ պարտության կմատնեմ, խոսքով ձեզ։ Հասկանում եք, դա էլի անթույլատրելի է որպես ինչ ասեմ, պետության ղեկավարին հարիր չէ նման հայտարարությունները, բայց ասում եմ, եթե կոնտեքստի մեջ ենք նայում, մենք հասկանում ենք նա ինչ նկատի ունի։ Շատ կարևոր է իրավունքի քրեական օրենսգրքի մեջ նաև ռեալ սպառնալիքը։ Տեսեք, կա սպառնալիք, որը վերացական է, հիպոթետիկ է, ալեգորիա, եւ կա ռեալ սպառնալիք, կենսագործելու ռեալություն։ Այսինքն այդ սպառնալիքը իսկապես ռեալ է։ Իսկապես կա դրա վտանգը, թե ուղղակի խոսք է։ Ինչպես է դա պարզ երևում։ Նման իրավիճակ պատկերացնելու համար, օրինակ նույնիսկ ընտանիքի մեջ լինում են շատ կոշտ ծրույցներ, չէ՞, օրինակ ծնողը երեխային, մենք հաստատ այլ մոլորակային չենք, գիտենք, որ նման բաներ լինում են, կարող է ասել խելոք մնա, թե չէ կսատկացնեմ։ Ջարդդ կտամ։ Հիմա պատկերացնենք, որ երեխան այդ օրը ընկել եւ ոտքը կոտրել է ու նրա այդ խոսքը ինչ որ մեկը ձայնագրել է, դիմել է ոստիկանություն, ասում է տեսեք, ծնողը իր երեխայի նկատմամբ բռնություն է գործադրել, ոտքը կոտրել է։ Դա կլինի իհարկե մարազմ, եթե մենք տեսնենք ամբողջ պատկերը, երբ որ տեսնենք ընդհանրապես ծնողը իր երեխայի նկատողություններ անում, իսկ երեխան խաղալուց ուղակի ոտը ոլորվել եւ ընկել վնասել էր։ Հասկանում եք, երբ որ կոնտեքստից կտրում եք, ամեն ինչ հնարավոր է։ Օրինակ հարազատ եղբայրները կարող են վիճել եւ ասել խելոք մնա թե չէ գլուխդ կջարդեմ, հո դու անասուն չես։ Նման խոսակցություններ կան ամեն օր։ Հիմա պատկերացրեք ինչ որ դեպք լինի եւ իր եղբորը դատեն իր եղբոր նկատմամբ ինչ որ բանի համար, երբ որ այդ եղբորը նույնիսկ այդ դեպքի վայրում չէր։ Եթե մենք ընդամենը կոնտեքստից կտրենք կամ այդ հատվածը, երբ որ եղբայրները ընդամենը վիճում էին օրինակ ինչ որ մի թեմայի մեջ էին վիճում եւ դա սովորական
ընդամենը խոսակցություն է, ալեգորիա է, փոխաբերություն է եւ ռեալ սպառնալիք չէ կյանքի։ Սա շատ կարևոր է։ Հիմա դա հասկանալու համար պետք է լինի կրկնում եմ ամբողջ ձայնագրությունը եւ չկտրված չլինի կոնտեքստից։ Արտորոցը որն է մի քանի հոգու կգյուլենք, հետո փոխհատուցում կտանք մի հատ է շնորհակալ կլինեն, ժողովուրդը էշ եւ անասուն է, դա արտարոց չի, դա այդ մարդկանց բնութագիրն է, պատկերը հասկանում եք, այդ մարդկանց բնութագիրն ու պատկերն է, որ նրանք չեն խորշում նաեւ ես վստահ եմ իրենց իսկ համակիրներին գյուլելով եւ այդպես անվանորելով, որպեսզի հասնեն իրենց նպատակներին։ Չգիտեմ հիմա այս ձեր պնդումներից հետո իմ անմեղության կամ խավարկածի մասին հարցը հնչեցնեմ թե ոչ, որովհետեւ դուք խախտեցիք։ Ինչ։ Ասացիք պլանավորել էին հեղաշրջում, պետք է անեին։ Դա իմ կարծիքն է, որը հիմնված է այդ նյութերի վրա, որ ես ինքս տեսել եմ եւ լսել եմ։ Եվ ես դատարանի վճիռ պետք չի։ Դատարանի վճիռը իր հերթին, ես դատավոր չեմ, որ վճիռներ կայացնեմ, այլ դատավորը պետք է այդ ամեն ինչը նայի եւ վերջում իր վճիռը կայացնի, բայց ես եւ ցանկացած քաղաքացի իրավունք ունենալ իր կարծիքը արդեն իսկ իրեն հասանելի փաստերի եւ հանգամանքների հիմա վրա։ Հիմա ձեր տրամաբանությամբ մենք ոչ մեկին ոչ մի մեղադրանք չպետք է հասել եւ հետեւաբար մեզ էլ չպետք է մեղադրեն ոչ մի բանում, որովհետեւ դատարանի վճիռ չկա։ Եվ դա նորմալ իրավական պետությունը դա չէ։ Իրավական պետությունը կամ իրավական գործընթացները քաղաքական գործընթացները պետք չի խառնել։ Հա, կարելի ամեն ինչ ասել եւ ասել քաղաքական հայտարարություններ, շատ լավ։ Բարի, եթե սա քաղաքական գնահատական է, մարդուն ռեալ մեղադրում եք ահաբեկիչ լինելու հոկտեմբերի 27 կազմակերպելու դրա քաղաքական գնահատականը ո՞րն է, դա իրավական ձևակերպումներ են, մարդուն հանցագործությունը մեջ եք մեղադրում։ Բայց անգամ եթե ընդունենք, որ դա քաղաքական գնահատական է, ուրեմն Բագրատ Սրբազանի խոսքերն էլ քաղաքական են։ Ինչու եք դուք դա հասկացել, որ նա ինչ որ բռնության կոչեր է անում։ Նա կարող է հիպոթետիկ, ինչպես ծնող իր երեխային ասում է ջարդդ կտամ, ինչպես եղբորը ասում է գլուխդ կջարդեմ, այ անասուն, նույն խոսույթներն էլ կան նրա անմիջական զրույցներ են դրանք։ Դրանք հրապարակային հայտարարություններ չեն, իդեպ քրեական օրենսգրքում կա նաև հրապարակային զանգվածային միջոցների միջոցով բռնության կոչ անելը, դա ավելի լրացուցիչ մեղք է համարվում եւ լրացուցիչ պատիժ է նախատեսում։ Դրանք անձնական խոսակցություններ են, կարող են հիպոթետիկ խոսակցություններ լինեն։ Այսինքն կան փոխաբերություններ, կան ուղղակի էմոցիոնալ ինչ-որ արտահայտություններ, որոնք պարտադիր չէ իրենից ներկայացնել ռեալ սպառնալիք։ Եվ դա ով է որոշում։ Դա միայն պարզում է, եթե գործ է հարուցվել, դատարանը։ Մնացած ձեր որակումները պահեք ձեզ, մնացած ամեն ինչը դուք ինչ հիմա առնում է իշխող ուժը, դա հայ ժողովրդին, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին հոգեբանական տերորի ենթարկելն է։ Եվ ես դա ասեմ, որ նույնպես հանցագործություն է իդեպ։ Հոգեբանական ներգործությունը, հոգեկան ներգործությունը։ Սպառնալիքները նույնպես կարելի է դրա մեջ տեղավորել։ Տեսեք, օրինակ սպանության, առողջությանը վնաս պատճառելու, խոշտանգման, սեռական ազատության կամ անզարմխելիության դեմ ուղղված հանցանք կատարելու, առևանգելու, ազատությունից ապօրինի զրկելու կամ խոշոր կամ առանձնապես խոշոր չափի գույք ոչնչացնելու սպառնալիքը, եթե այդ սպառնալիքն իրականացնելու իրական վտանգ է եղել։ Սա քրեական օրենսգրքի մասին է, եթե իրական վտանգ է եղել։ Ինչպես նաև սոցիալական մեկուսացումը կամ պարբերաբար պատիվն ու արժանապատվությունը նվաստացնելը, տեսեք, հիմա իշխանությունների կողմից նաև նման բան կա, պատիվն ու արժանապատվությունը նվաստեցնել։ Եթե դատարանով ապացուցված չէ մարդու մեղքը, ու դուք նրան արդեն ահաբեկիչ ու տերորիստ մարդասպան եք որակել, սա նրա պատիվն ու արժանապատվությունը նվաստացնելու գործողություն է, սա նույնպես հանցագործություն է։ Ինչ քաղաքական գնահատական։ Մի խոսքով պատժվում է տուգանքով, նաև առավելագույնը մինչև 1 տարի ժամկետով դատապարտում։ Այսինքն պետք է սիրելի հայրենակիցներ հասկանալ, որ մենք գործ ունենք իսկապես ամենաթողության եւ իրավական անպատասխանատվության հետ։ Եվ ես այս իմ հաղորդմամբ նաև հիմնավորում եմ իմ նախորդ կարճ սահմանումը, թե ես ինչու եմ այդպես կարծում։ Հա? Թե ես ինչու եմ այդպես կարծում։ Եթե մարդը մեղավոր է, խնդիր չկա, դատարանը թողապացուցի, պատժեք, նոր դրանից հետո կտակ ձեր գնահատականը, բայց մինչև դա չի եղել, դուք հիմա ինչ անում եք, դա նաև ապօրինի է։ Եթե դուք դա սղացնում եք որպես քաղաքական գնահատական, ուրեմն բարի եղեք ընդունեք այդ դեպքում, որ գոյություն, ուրեմն Բագրատ Սրբազանն է տվել քաղաքական գնահատական։ Ինչի, որովհետև նա քաղաքական գործիչ է։ Իսկ ինչու են նրանք ասում, սիրելի բարեկամներ, որ սա քաղաքական գնահատական է, որովհետև ելնում են իրենց կարգավիճակից, հա, որ իրենք քաղաքական գործիչ են, պաշտոնյա են։ Եվ Բագրատ Սրբազանին մեղադրում են հանցանքներ, որովհետև նա նույնպես իր կարգավիճակից ելնելով ընդդիմադիր գործիչ է,
հանք մտել է քաղաքականությամբ է զբաղվում դրանից ելնելով։ Կարևոր է նաև հետևյալ սկզբունքը սահմանադրության իրավական կարգավորումների մեջ, համաչափության սկզբունքը եւ ինչու մարդիկ հիմք ունեն մտածելու, որ սա քաղաքական հետապնդում է։ Երբ սահմանադրության եւ օրենքները կիրառվում են ընտրողաբար, այսինքն մի դեպքում գործ ունենք պատժի հետ, մի դեպքում անպատժելիության, երբ որ երևույթը նույնն է, ապա սա դասական քաղաքական հետապնդում է համարվում։ Եվ այս հայցերով նման հիմքի վրա Հայաստանի նկատմամբ կարող են հայցեր լինել եվրոպական դատարաններում։ Եվ կա դրա նախադեպի դեպ Թուրքիայում տեղի ունեցավ 2016 թվականին կարծեմ ռեալ հեղաշրջման փորձ, այսինքն ռազմական հեղաշրջման փորձ է եղել։ Նույնիսկ այդ ժամանակ, այդ ռեալ իրավիճակում, ռեալ իրական վտանգի ժամանակ տեղի ունեցած գործողությունների ժամանակ, երբ որ զինվորականությունը Իդեպ հեղաշրջումը դա է, երբ որ դա էլ մի այլ ցնդաբանություն է, երբ հեղաշրջում են ասում, հեղաշրջումը ներիշխանական երևույթ է, այսինքն օրինակ զինվորականությունը դեմ է դուրս գալիս իշխանության եւ սկսում է զինված հեղաշրջում, դա է հեղաշրջումը։ Ասենք հոգեվորականը իր վեղարով եւ մի քանի սթից զենքերով ու պայթուցիկներով հաստատ ռազմական հեղաշրջում չէր անելու։ Ռազմական հեղաշրջում էր, որ բանակը իր սպառազինությամբ մեկ էլ դուրս է գալիս իշխանության դեմ, ինչպես նման փորձ եղել է Թուրքիայում։ Եվ հենց Թուրքիայում 2016-ին էր կարծեմ Էրդողանի իշխանությունը սկսեց աճ ու ձախ մարդկանց ձերբակալել եւ օրինակ ձերբակալվել էր մի լրագրող, ում մեղադրում էին ահաբեկչության մեջ, բայց այդ մարդը ընդհանրապես լուսաբանում էր իրադարձությունները, գնաց եվրոպական դատարան հաղթեց։ Հասկանում եք։ Այսինքն կա լիքը նախադեպ, որ նման մեղադրանքով հիմնականում այդպիսի երկրներում են լինում, այսպես ավտորիտար երկրներում են լինում եւ շատ դեպքերում հետո այդ ինչպես ասում են գմփոցը կլսենք, երբ որ նման այս գործերը հետո գնան եվրոպական դատարան։ Դրա համար իշխանությունը նաև դրա համար պետք է պատասխանատվություն կրի, թե ուր է երկիրը տանում։ Երկիրը մի կողմից տանում է ներքին պառակտման, ներքին թշնամության խորացման, մի կողմից արտաքին մեկուսացման, արտաքին վարկի նվազեցման եւ հակաժողովրդական ռեժիմ է, որակում է ի վերջո տրվելու մեր երկրին։ Սա է, որ մենք գնում ենք վտանգավորողությամբ, ել չեմ խոսում թուրք-ադրբեջանական տանդեմի քմահաճույքները կատարելու առումով եւ այսպես շարունակ։ Սա է, ինչի մասին ես կուզեի խոսել, իհարկե երկար թեմա է, բայց իմ արձանագրումը հետեւյալն է, սիրելի բարեկամներ, որ մենք պետք է ընտրություն կատարենք։ Ուզում ենք ապրել իրավական պետությունում։ Եթե ուզում ենք, ուրեմն ամեն ինչ տեղի է ունենում հիմա անթույլատրելի է։ Անթույլատրելի եւ պետք է դատապարտվի։ Եթե կհանցանք, դատարանը թող դա ապացուցի, եւ եթե դատարանի վճիռը բողոքարկման ենթակա չէ, փաստերը անհերքելի են, ուրեմն թող պատժվի հանցագործը։ Իսկ եթե մենք տեսնում ենք, որ իսկապես կան քաղաքական հետապնդման, ապօրինությունների, իշխանությունների սահմանադրական նորմերի բացահայտ ոտնահարման դեպքեր, ապա դա չի կարելի երբեք ողջունել։ Ինչպես չի կարելի ողջունել ահաբեկչությունը, արդարացնել բռնությունը, նույնպես չի կարելի արդարացնել իշխանությունների ապօրինությունները եւ սեփական լիազորությունների չարաշահումը։ Սա էր իմ կոչը, խոսքը, որ պետք է հասու լինի յուրաքանչյուրիդ։ Եթե իշխանությունը գերազանցեց իր լիազորությունները ու մնաց անպատիժ եւ ժողովուրդը տրվեց այդ քարոզչության հոգեբանական տերորին, օրինակ Վահագն Ալեքսանյանը պատգամավոր ոչ մի բան տեղի չի ունեցել, ահաբեկչություն չի եղել, ոչ մի բան չի եղել, կանխվել է, մարդիկ ենթադրենք, իսկապես արդարացի ձերբակալվել են, դատը գնում է, առավոտից երեկո նստած ասում է դուք պատկերացնում եք, ձեզ կարող էին տրաքացնել ավտոմեքենայի մեջ, դուք պատկերացնում եք, դուք քշում եք ձեր երեխան, ձեր կինը, չգիտեմ, պատկերացրեք, գտնվում եք մեքենայի ղեկին, մեքենայում են ձեր կինը, ձեր երեխան, ձեր ծնողները, ինչ-որ մի առիթից օրինակ տուն եք գնում։ Մեկ էլ դիմացի մեքենայից ինչ-որ մի ստահակ տերորիստ սկսում է շախտալ այս աստղիկները, որոնք ակը ոչ թե ուղղակի ծակում են, այլ պատռում են։ Պատկերացրեք դուք դա տեսնում եք ու փորձում եք մեքենան փախցնել, չգիտեմ, ինչ-որ կտրուկ շրջադարձ անել, կտրուկ աջ կամ ձախ թեքել։ Կողքից էլ է ինչ-որ մեկը դատենում, կողքի շարքով ընթացող, ու ինքն էլ է նույն գործողությունը փորձում անում։ Երթևեկում եք օրինակ թույլատրելի 60 արագությամբ։ Ինչ տեղի կունենա ասես։ Ակնհայտ է, որ վթար տեղի կունենա։ Չի բացառվում, որ վթարն ունենա ողբերգական հետևանք, որտեղ գուցե պրոցիվից էլ ինչ-որ մեկ այդ նույն գործողությունը անի։
Հենց սա էին փորձում անել տերորիստներն ու իր աջակիցները, հենց այս աստրիկները փողոցում շախ տալն էին քննարկում իրենց զապիսների մեջ։ Էլ չեմ խոսում այն մասին, որ ուղղակի պատկերացրեք, որ ձեր հարազատը, ձեր կինը, ձեր մայրը ավտոբուսում է, ու ինչ-որ մեկը ավտոբուսի վրա վառվող յուղալցնում ու հետո պաժարապ։ Պետք է գործի դրվի շշուկների արշավը, այսպես կոչված, գիտեք ինչ է շշուկների արշավը։ Երբ որ օրինակ տաքսի եք նստում, ու մեկ էլ վարորդը չգիտես թե որտեղից, ուղղակի հենց օթից սկսում է քննադատել իշխանությանը, ինչ որ տարօրինակ ապուշ բաներ է ներկայացնում որպես բացարձակ ճշմարտություն, կեղծիքներ է ներկայացնում որպես ճշմարտություն։ Իմացած եղեք, որ այդ տաքսու վարորդը հենց այս շշուկների արշավի բանակի անդամ է, ում օրեկան ռեժիմով վճարում են, որպեսզի նա իր բոլոր հաճախորդներին նման ապատեղեկատվություն տարածի։ Նույնը տեղի է ունենում նաև հասարակական տրանսպորտում։ Երբ որ նստում եք ու չեք հասկանում, թե ինչպես երկու կին, չգիտես ինչու որոշում են, որ իրենք պետք է խոսեն քաղաքականությունից։ Ու խոսելուց էլ պետք է բնականաբար ամենահնարավոր կեղծ նարատիվները տարածեն իշխանության մասին, սուտ ու կեղծիկ ու լուտանք թափեն Հայաստանի Հանրապետության իշխանության հասցեին։ Դուք պատկերացնում եք, որ տաքսիստները կարող են փողով հակաիշխանական քարոզ անել։ Դուք պատկերացնում եք տրանսպորտի մեջ մարդիկ կամ փողով մեր դեմ են խոսում։ Դուք էս ինչ եք անում։ Դուք էս ուր եք հասցնում մեր երկիրը։ Ստեղծում եք անվստահության տոտալ թշնամանքի մթնոլորտ, դանոսների, այսինքն հիմա մի քիչ հետո էլ անցնի, սա տանում է դասական բոլշևիզմ է սա։ Սա սեփական ժողովրդին հոգեբանական տերորի ենթարկելու երևույթ է։ Այսինքն ցանկացած տաքսիստի պոտենցիալ մեր մեջ հիմա կմտնի, որ այս տաքսիստը եթե հանկարծ ինչ-որ բան խոսած, ուրեմն փող են տվել, որ խոսա։ Տրանսպորտում եթե մեկ օրինակ բողոքեց, թե այս ինչ վատ համակարգ է, այս Ավինյանը այս ինչ է արել այս տրանսպորտը, ուրեմն փող է վերցրել, որ խոսա։ Հասկանում եք դուք ուր եք տանում։ Այս ինչ է։ Ժողովրդի ազգի թշնամիների երևույթ եք, արդեն հող եք նախապատրաստում դրա համար։ Հասկացանք, եղել է Փառք Աստծո, ենթադրենք իսկապես դուք արդար այտենց քաղաքական հետապնդում չի սա ընդունենք մի պահ, չնայած արդեն հիմքերը կան կասկածելու եւ բացահայտել եք, ախպեր հասկացանք։ Ինչ եք ամեն օր, այսինքն այս սա արդեն մատնում է, որ դուք ինքներդ հասկանում եք, որ ձեր այդ ստեղծած քարոզին ժողովուրդը չի հավատում եւ խնդիր ունեք դա համոզելու, խնդիր ունեք հոգեբանական ճնշումով դա ապացուցելու։ Այստեղ դուք արդեն մատնում եք, որ իսկապես հիմքեր կան կասկածելու, որ սա քաղաքականապես ուղղորդված է։ Որովհետև եթե անգամ մարդը մեղք է գործել, դուք դրա մեղքը բազմապատիկ ավելացնում եք ապօրինի սահմանումներով։ Եթե նա ահաբեկչության սպառնալիք է կիրառել, նա ահաբեկիչ չէ, նա սպառնալիք է կիրառել։ Դա չի նշանակում ահաբեկչություն է արել, դա նշանակում է, որ նա սպառնացել է, որ կանի։ Հələ հարց է, այդ սպառնալիքը արդյոք իրական վտանգ էր, թե ուղղակի վերացական, սա պետք է դատարանը պարզի։ Դուք բավական չէ դա թույլ չեք տալիս առաջ եք ընկել դատարանից։ Մի հատ էլ վերագրում եք ինչ որ շատ ավելի մեծ հանցանք, քան կա գոյություն ունեցող փաստերի մեջ, որովհետև գոյություն ունեցող փաստերի մեջ հոկտեմբերի 27-ի հետ առնչվող ոչինչ չկա։ Ոչ Բագրատ Սրբազանն է Նայիրի Հունանյանին նման, ոչ էլ Նայիրի Հունանյանն է առավել եւս Սրբազանին նման։ Նայիրի Հունանյանը ոչ պլաներ կազմել թղթի վրա հանձնել, որ գտնեիք, նա հանցագործությունը նրա մասին իմացել ենք հանցագործությունը անելուց հետո, ահաբեկչությունից հետո։ Այդ համեմատականները աբսուրդ են ուղղակի։ Ինչու եք թունավորում մեր ժողովրդի մտքերը։ Ինչու եք ստեղծում վախի մթնոլորտ։ Սա դասական ավտորիտարիզմի գնացող ճանապարհը եւ ես զգուշացնում եմ սիրելի բարեկամներ, որ մենք այդ վտանգի առջև ենք։ Հետեւաբար իրերին պետք է տալ իրենց անունները։ Եվ արդեն եզրակացությունը թողնում եմ ձեզ, սիրելի բարեկամներ, թե մենք ուր ենք շարժվում։ Ես շատ են շեշտում ազգային հոգեվոր արժեքները, այս կոմենկոմ, բայց ես ուզում եմ մի քիչ այդ կողմից վերանայենք եւ նայենք նաեւ զուտ իրավական եւ քաղաքական տեսանկյունից խնդիրներին։ Մենք գործ ունենք այսօր շատ վտանգավոր իրողությունների հետ եւ անթույլատրելի իրողությունների հետ։ Հավանեք, բաժանորդագրվեք իմ ալիքին, տարածեք այս տեսանյութը, որպեսզի շատ ավելի մարդիկ ավելի քաղաքականապես եւ իրավական առումով ավելի տեղեկացված լինեն, որպեսզի չտրվեն այս կամ այն կողմի կեղտոտ քարոզչությանը եւ հոգիները այսպես ապականելու, վախի մթնոլորտ ստեղծելու այդ փորձերին։ Վախենալ պետք չէ, պետք է ուղղակի լինել ռացիոնալ։ Շուտով նորից կհանդիպենք։